Ապրիլի 12-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում Միջերկրական ծովի շրջաններից Հայաստանին մոտենում է հերթական ցիկլոնը, որը առաջիկա 5 օրերի ընթացքում մեկ ակտիվանալով, մեկ թուլանալով կպտտվի մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ մեզնից դեպի հարավ-արևմուտք առկա է անպամատության ծածկ, որը վաղը հատկապես կեսօրից հետո աստիճանաբար ծածկելու է Կովկասի տարածքը։ Այսպիսով, այսօր գիշերը առանձին շրջաններում, վաղը կեսօրից հետո շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև, առանձին հատվածներում ամպրոպ, ամպրոպների ժամանակ քամու ուժ գնացում մինչև 18-ից 22 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը այսօր գիշերային ժամերին բոլոր մարզերում կբարձրանա մոտ 3-ից 5 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի մարզերում։ Շիրակում հատկապես կեսօրից հետո սպասվում են տեղումներ, գիշերը մարզում կդիտվի 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 5-ից 9 աստիճան տաք է։ Տեղումներ են սպասվում նաև Կոտայքում, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում կեսօրից հետո սպասվում են կարճատև տեղումներ և քամու ուժ գնացում մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Գիշերը մարզում կդիտվի 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 4-ից 8 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում նույնպես սպասվում են տեղումներ, առանձին հատվածներում կդիտվեն ամպրոպներ։ Լոռիում գիշերը սպասվում է 0-ից 4, ցերեկը 6-ից 9, Տավուշի նախալեռնային գոտիներում գիշերը 2-ից 4, ցերեկը 5-ից 8 և Տավուշի հովիտներում գիշերը 3-ից 6, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն։ Արագածոտում սպասվում է անպամատության ավելացում, հատկապես կեսօրից հետո կարճատև տեղումներ, լեռնային գոտիներում թազդյան և ձնախառն անձրևի տեսքով, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 3-ից 7 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը սպասվում է 3-ից 5, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ Արարատի նախալեռներում, գիշերը պետք է սպասել 3-ից 6, ցերեկը 10-ից 13, Արարատի հովիտներում գիշերը 6-ից 9, ցերեկը 14-ից 16 և Արմավիրի մարզում գիշերը 4-ից 7, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո ամպրոպային բնույթի տեղումներ կլինեն նաև Վայոց ձորում, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է, նախալեռներում գիշերը սպասվում է 4-ից 7, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն։ Սյունիքում առանձին գոտիներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 9-ից 13, իսկ հովտային գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 4-ից 6, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։